Իդեպ շատ է բարձացվում նաև Սփյուռքի նախարարի դեր Սիրիա չայցելելու հարցը։ Ինչու՞ չի գնում տեղում ծանոթանալ այս խնդրին։ Կարծում եմ դա քաղաքական խնդիր է։ Սփյուռքի նախարարի համար դժվար չէ մեկնել Սիրիա, մանավանդ եթե դիտարկելու լինենք անցնող 4-5 ամիսները, որտեղ ճգնաժամը ավելի խորացավ, Հալեպյան հատվածում ընդամենը վերջին մի շաբաթն է, որ ինչ-որ տեղ վտանգավոր է եղել, դարպես անվտանգ տարածք է եղել, այնտեղ գնալ վերադառնալը խնդիր չէր, մենք պետք է քաղաքական նպատակահարմարություններ ելնենք, դրա համար ես ասացի, մեկնել են դիվանագետները, սա կարծում եմ ամեն ինչ ասում է։ Այդ անվտանգությունն էլ, որը էլի մեր նուրբ տեղերից մեկն է, լրատվական բանով եմ ասում, արդեն հարթությունում եմ ասում, շատ հակասական են իդեպ տեղեկությունները, որ գալիս են, դուք ինչ խողովակից եք ստանում Սիրիայի տեղեկությունները։ Ակնհայտ է, որ մենք ամեն օր խոսում ենք մեր դեսպանի հետ, գլխավոր հյուպատոսի հետ, հոգևոր առաջնորդների հետ, առաքելական, կաթոլիկ և ավետարանական եկեղեցիների ղեկավարների հետ, բարեգործականի հետ, մամլո խոսնակի հետ, ժիրայրի հետ, որին երաշխավորել են համապատասխան ինֆորմացիա տալու։ Մենք նախարարը ունի նաև խորհրդականների ինստիտուտ և այնտեղ գործում է շատ ակտիվ մեր խումբը, որը մեր ծրագրերը տեղայնացնելու համար է, և այս օրերին կարծես գտած վիճակ է, որ նրանք շատ արագ մեզ կարևոր տեղեկատվություն են փոխանցում։ Գիտեք, առավոտյան երբ ես զանգում եմ Սիրիա, արդեն նրանց ձայնի ելևէջներից պարզ է, այդ գիշեր կրակոցները շատ են եղել են, չեն եղել, և մարդիկ սպասումների մեջ են, որևէ մեկը, կարծում եմ, այդքան մեծ խելք և չգիտեմ, չպետք է ունենալ կանխատեսումներ, իրավիճակը սրվեց, մարդկանց վիճակը ծանրանում է, իրավիճակը չսրվեց, չի ծանրանում, բայց Փառք Աստծո, մի բան ակնհայտ է, որ այս հակամարտության մեջ ոչ քրիստոնյական և ոչ էլ հայկական գործոն կա, սա մեզ հուսադրում է, և դրա համար համայնքը առավել կայուն է։ Տիկին Հակոբյան, Սիրիայի երեխաներ են հանգստանում հայկական ճամբարներում, դրանց թիվը արդեն 300-400-ի կդառնա 420, եթե ճամբարային ժամկետը ավարտվում, ինչ են անելու, հետ են վերադառնալու այդ։ Մեր ընդհանրապես մենք նրանց բերել ենք ամառային հանգիստը կազմակերպելու համար, դա Հանրապետության նախագահի հովանու ներքո մեր նախաձեռնությամբ կարևոր ծրագիր ենք համարում, որտեղ երեխաները վերջո այդ լարվածության մեջ կարծես ավելի են լարվում, և այսօր նրանք հանքավանում շատ իրենց լավ են զգում, հանգստանում են, կգա ժամանակը, և մենք իհարկե որոշում ենք կայացնենք, 14 օր մենք նրանց ծնողների հետ այդպիսի պայմանավորվածություն ենք ձեռքերել, որտեղ բոլորը անչափահաս երեխաներ են, և այդ անչափահաս երեխաների ծնողները այս պահին ապրում են Սիրիայում, նրանք Հայաստանում չեն, այդ իսկ պատճառով մենք չենք կարող ծնողների փոխարեն որոշում կայացնել։ Ծնողները կորոշեն, հետ տանել թե պահել։ Ծնողների խնդիր։ Եթե որոշեն մնալ, մենք դեմ չենք լինի նրանց։ Դա արդեն իհարկե լուծումներ պետք է գտնել, այսօր դրա մասին խոսելը վաղ է։ Լավ։ Մեծ թիվ են կազմում նաև հայկական անձնագիր ստացողները։ Ուզում եմ հարցնել, ինչ են անում նրանք հայկական անձնագիրը և ինչ նպատակով են վերցնում։ Գիտեք, երբ ճգնաժամը ավելի խորացավ, մեր հայրենակիցները սկսեցին ավելի շատ դիմել հայկական անձնագրեր ստանալու համար, մոտ 3-4000 հոգի արդեն քաղաքացի դարձել էին մինչև այս, իսկ այս պահին 7-8000 մարդ դիմել է քաղաքացություն ձեռք բերելու համար։ Հայկական անձնագիրը շատ հեշտացնում է նրանց ճամփորդությունը նաև տարբեր երկրներ։ Տարբեր երկրներ։ Այո, սիրական անձնագիրը ավելի դժվար է նրանց համար այլ խնդիրներ։ Սիրիայից այլ երկիր գնալը, հենց Սիրիայից գնալը։ Սիրական անձնագիրը որոշակի դժվարություն առաջնացնում է, սա մեկ, և երկրորդը, մարդիկ ուզում են իրենց հայրենիքում իրենց տեղ ունենալ, և կարծես թա ռեզերվային իրավիճակ է, եթե Աստված մի արած է, եթե դժվարություններ լինեն, ապա նրանք որպես քաղաքացի հավասարի իրավունքով կարողանան հաստատվել Հայաստանում։ Իսկ Հայաստան… Եվ շատ հաճախ մեր լրագրողները շփոթեցին քաղաքացի ստանալու իրավունքը ներգաղթի հետ, և այս աժոտաժը կամ աղմուկը, որ ստեղծեցին որոշ մարդիկ և որոշ լրատվական միջոցներ, այս խառնաշփոթի պատճառով էր, որ քաղաքացություն ձեռք բերելը և հայրենիք գալը, դրանք տարբեր բաներ են։
Իսկ Հայաստանի ներսում այդ անձնագիրը նրանց ինչ-որ հնարավորություններ կամ երաշխիքներ տալիս է։ Նրանք աշխատանքի իրավունքի որևէ դժվարություն չեն կարող ունենալ։ Իհարկե, նրանք քաղաքացիներ են արդեն, մեր նման հավասար իրավունքներ ունեն եւ հավասար պարտականություններ ունեն։ Մի մասնավոր հարց եւ օտար երկրացի չեն համարվում, այսպես ասած։ Լավ։ Մեր խնդիրը այսօր կարծես թե սпасելն է, թե ճգնաժամը ինչ ուղությամբ կզարքանա կամ կհանգուցալուծվի, լավ կլինի շուտ դա լինի։ Այո։ Այսինքն Հայաստանից։ Հա։ Մի մասնավոր հարց եւ ավարտենք Տիկին Հակոբյան։ Մի օրենքի մասին ես էլի ինտերցեցի մամուլում, որը ասում է, որ եթե Հայաստանից որևէ մեկը բացակայում, ես չգիտեմ դա ինչքանով է ձեզ ուղված այդ հարցը, 6 ամիս, 6 ամսից ավելի եթե բացակայում է Հայաստանից որևէ տեղ գտնում է, նա արդեն պատասխանատվության տեղեկություն պիտի տա։ Ինչու է արվել եւ ինչ է դա ընդունում։ Իհարկե, գիտեք, հաշվառման խնդիր է հասկանալու երկրից բացակայողների խնդիրը, սա տարբեր ձևերով, տարբեր նպատակով եւ աշխատուժի եւ ընտրությունների եւ անվտանգության, ազգային անվտանգության խնդիրներ են, որոնք բոլոր երկրներում էլ ընդունված կարգ է, սա միայն մեզ համար չէ, որ մենք ընդունել ենք, եւ քանի որ ձեր խոսքի սկզբում դուք ասացիք, թե ինչպիսի զարգացումներ պետք է լինեն, ես ասեմ, որ դեռևս 2011 թվականին Գիտությունների ազգային ակադեմիայի նորավանքի եւ համալսարանի հետ, գիտնականների հետ մենք պատվիրեցինք հետազոտություն, եւ 2011 թվականի դեկտեմբերից արդեն մեր կառավարության, մասնավորապես Սփյուռքի նախարարության սեղանիներ Սիրիա հայերի հիմնախնդիրները, եւ այնտեղ տարբեր սցենարներ են նկարագրված զարգացումների, եւ յուրաքանչյուր զարգացում իրենից ինչ է ենթադրելու, եւ մենք ինչ քայլեր պետք է ձեռնարկենք, եւ կառավարությունը շատ ինտենսիվ այս քայլերը կազմակերպում է, մտածում է, ծրագրավորում է, բայց կան քայլեր, որոնց մասին չէ, որ մենք պարտավոր ենք ամեն օր հայտարարություններով հանդես գալ։ Շնորհակալություն, Տիկին Հակոբյան։ Արտասրություններ եթերում, դուք լսում եք Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանին։ Այսքան հաջողություն։